Այսօր մի փոքր ուշ երեկոյան կողմ հասավ կերը, առավոտից սպասում էի, բայց ամեն դեպքում հասավ։ Ահա, կերը, չգիտեմ, ինչքան կգնա, մեկ շաբաթ կամ մի փոքր ավելի գուցե։ Իհարկե կփորձեմ տեսնել, բայց այս ժամերին կենդանիները սովորաբար չեն լինում, քանի որ այս ժամերին երեկոյան չեմ գալիս այստեղ կերակրելու, հիմնականում առավոտյան են լինում և մարդաշատ է, երեխաներին են թողել տարածքը, ինչպես մարդիկ սիրում են ասել, այնպես որ կենդանիները չեն խլում երեխաներից ու մարդկանցից ոչինչ, ընդամենը փորձում են իրենց գոյությունն ապահովել մի փոքր տեղ, մի փոքր անկյունում։ Ահա, երեխաները խաղում են, մարդը զգուշացնում է երեխաներին, որ զգույշ լինեն, օդի վատ ժամանակ ա, խոտն էլ երկար ա, իսկ սա կարծես իմ վախկոտն ա, որին առավոտյան չէի տեսել։ Արի տեսնեմ, արի տեսնեմ, արի, արի։ Ո՞նց ես։ Ուր, ուր, արի, արի, քեզ կերակրեմ, արի մի փախ, գիժ։ Դե դու կեր սիրում ես։ Էստեղ կմնամ, որ երեխաները չխանգարեն, վերջացնես, նոր կգնամ։ Ահա այն տեղերը, որտեղ կերակրում եմ խոտերի մեջ։ Իսկ սա վերևի հատվածն է։ Վերջ, սիրում ես, դե կեր ու լավ մնա։ Հաջողություն։